Շնորհակալ եմ, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Նախ շնորհակալ եմ պատիվ ունեմ խմբակցությանը, ղեկավարին, ինչպես նաև Հայաստան խմբակցությանը, ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ինքնակնացություն առաջադրելու առթով։ Մարդու իրավունքների պաշտպանությունը պետության հիմնական և բացառիկ գործառույթն է, որովհետև պետությունը ինքնին, որպես հասարակական, քաղաքական միավոր, հենց ստեղծվել է նպատակ ունենալով ապահովել և երաշխավորել մարդու իրավունքների պաշտպանությունը։ Ու բացի այդ, մարդու իրավունքների իրացման անհրաժեշտ հնարավորությունների ստեղծումը, ազատությունների պատշաճ երաշխավորումը, պետական բոլոր մարմինների գործունեությունը մեծ հաշվով պետության ֆունկցիոնալ պարտականությունն է։ Այդ տեսակետից շատ կարևոր է, որպեսզի մեր ողջ պետական գործունեությունը ուղված լինի և բխի մարդու իրավունքների պաշտպանության առաջնահերթություններից, և ոչ թե ուղված լինի դրանք առավելագույնս սահմանափակելուն, որպեսզի հեշտացնեն պետական իշխանությունների գործունեությունը։ Ինչու եմ այսպես ասում, քանի որ ցավոք շատ դեպքերում և շատ ժամանակներում օրենսդրական գործունեության իրականացումը ուղված է եղել ոչ այնքան մարդու իրավունքների պաշտպանությանը, այլ դա եղել է շղարշ, իսկ իրականում նպատակ է եղել պետական իշխանության մարմինների գործունեության հեշտացման և դյուրինացման ճանապարհով գնալ։ Միջդեռ պիտի լինի ճիշտ հակառակը։ Վստահեցնում եմ ձեզ, որ հանձնաժողովի նախագահ ընտրվելու պարագայում, եթե իհարկե ստանամ գործընկերներից վստահության մանդատը, իմ լիազորությունների մակարդակով, այդ թվում և խորհրդանական վերահսկողության գործիքների կիրառմամբ, առավելագույնը ներեմ դնելու Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանությունը երաշխավորելու համար։ Իհարկե, երկար կարելի է խոսել մարդու իրավունքների պաշտպանության ոլորտի որպես առաջնահերթության մասին։ Կարելի է բացել այն, տրոհել, մանրամասնել, քննարկել ոլորտային բացթողումներն ու ծրագրային առաջնահերթությունների անհրաժեշտությունը։ Բայց ինչպես մեր կյանքն է գլխի վայր շուռ եկել անցած տարվա դաժան պատերազմից հետո, այնպես էլ պետության առաջնահերթությունները պիտի փոխվեն նաև այս ոլորտում։ Մարդու իրավունքների պաշտպանության գործում խորհրդարանը առանձնահատուկ դերակատարություն պիտի ունենա։ Պետք է հետևողականորեն ծառայեցնենք մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի լիազորությունները պատերազմի արդյունքում մեր բազմաթիվ հայրենակիցների խախտված իրավունքների վերականգնման։ Իլուր աշխարհի պետք է շարունակ բարձրաձայնենք, որ Ադրբեջանը խախտում է հնարավոր բոլոր կոնվենցիաները, այդ թվում և բռնությամբ անհետացած անձանց պաշտպանության մասին 2007 թվականի փետրվարի 6-ի օգոստոսի միջազգային կոնվենցիան, ռազմագերիների հետ վարվելակերպի մասին 1949 թվականի օգոստոսի 12-ի Ժնևի կոնվենցիան և առ այսօր միջազգային մարդասիրական իրավունքի խախտմամբ հրաժարվում է վերադարձնել մեր հայրենակիցներին։ Սիրելի գործընկերներ, ուզում եմ հստակ արձանագրել, որ այսօր առավել քան երբևէ Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում ապրող բնակիչները ունեն մարդու իրավունքների պաշտպանության և երաշխավորության կարիք։ Գիտեք, հայտնի GPS-ի գործադրմամբ շատ դեպքերում միակողմանիքը մահաճույքների դրսևորմամբ նոյեմբերի 9-ից հետո գծվեց Հայաստանի սահմանը։ Եվ Հայաստանի քաղաքացին շատ դեպքերում մնացել էր միայնակ թշնամու զինուժի առջև։ Միջդեռ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում, մասնավորապես հոդված 3-ը, սահմանում է, որ յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք։ Եվ այս մասով իմ հրապարակային ու ոչ հրապարակային հարցադրումներին ու բարձրաձայնումներին վստահ եմ ծանոթ եք։ Ինքս 2 տարուց ավել եղել եմ մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ Ուզում եմ ասել, որ առաջնահերթություններս չեն փոխվի։ Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում ապրող քաղաքացու վտանգված կյանքի իրավունքը, սեփականության իրավունքը, իր բնակավայրում ազատ տեղաշարժի իրավունքը պետք է լինի մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Բայց դա չի նշանակում, որ պետք է անտեսվեն կամ աչքաթող արվեն մարդու իրավունքներին առնչվող այլ հարցեր, որոնց մասին տարիներ շարունակ խոսել եմ և գրել եմ դեռ լրագրության տարիներին։ Ցանկացած անարդարություն պիտի անարձագանք չմնա։ Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի գործունեության ոլորտներից մեկն էլ երեխայի իրավունքներն են։ Վերջերս համացանցով հանդիպում եմ հաճախ շատ տխուր պատկերների, երբ հաշմանդամ մեր հայրենակիցներին բարեկորցական ինչ-որ լոգոյով նկարները տեղադրում են համացանցում այս կամ այն նպատակով, և դա ունի իր բացասական հետևանքները։ Միջդեռ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում հստակ ամրագրված է՝ մարդու արժանապատվությունն անխախտելի է։ Հաշվի առնելով հատկապես երեխաների կարևոր դերը,
ապագայի կերտման գործում կարծում եմ կարելի է քննարկել ինչպես երեխաների, օմբուդսմենի, այնպես էլ թիրախային ոլորտների օմբուդսմենների այսպես կոչված ինստիտուտների ներդրման հարցը։ Համենայն դեպս շատ երկրներ գնում են այսպիսի օրինակով և կարող են քննարկում ծավալել այս առիթով։ Հանձնաժողովի մշտական ուշադրության կենտրոնում պետք է լինեն զինծառայողների իրավունքների պաշտպանության հարցերը։ Մշտապես պետք է կատարելագործվեն զինծառայությունը ավելի գրավիչ դարձնելու մեխանիզմները։ Չմոռանանք, շրջապատված ենք թշնամական երկու երկրներով, որոնց համար խաղաղասիրությունը կեղծ կատեգորիա է։ Այս առումով ցանկանում եմ ընդգծել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանության նախարարության և մարդու իրավունքների պաշտպանի հետևողական ջանքերը։ Այս համատեքստում կիսում եմ մարդու իրավունքների պաշտպանի այն մոտեցումները, որ զինծառայողներին և նրանց ընտանիքի անդամներին ոչ ֆինանսական արտոնությունների նախատեսելը կարևոր սոցիալական նշանակության և ռազմավարական տեսանկյունից խթանող բնույթ կունենան։ Այո, պաշտպանության ժամանակ զոհված, մահացած զինծառայողների գործազուրկ ընտանիքի անդամները աշխատաշուկայում պետք է մրցակցային հարաբերություններից դուրս լինեն։ Գաղափարներ շատ կան, բայց ցանկանում եմ հատուկ արձանագրել, որ ընտրվելու պարագայում ակնկալում եմ լայն համագործակցություն։ Սա այն ոլորտն է, որտեղ մերժվում է անձնավորվածությունը, և եթե պաշտպանված են Հայաստանում քաղաքացու իրավունքները, ուրեմն երջանիկ ենք բոլորս։ Շնորհակալություն։